Ես խնդրում եմ կամարաները միացրել, Քարգելի գործընկերներ, մենք շարունակում ենք երեկվա մեր ընդհատված աշխատանքը, մենք երեկ մեր հանդիպումը կազմակերպեցինք, կառուցեցինք բաց ռեժիմով և այսօրվա մեր աշխատանքը հիմնականում լինելու է փակ ձևաչափի մեջ, պարոն Տոնոյան, մենք այդպես պայմանավորվեցինք, եթե հիմա կամերաները լայվը, բացը, եթե բան ունեք ասելու, ասենք, եթե չէ, միանգամից անցնենք այն ռեժիմին, որի շուրջ մենք այսօր մեր աշխատանքը պետք է կազմակերպենք։ Հարգելի նախագահ, ես գտնում եմ, քանի որ հասկացա, որ կազմը չի փոփոխվել, եւ հաշվառելով կրկին իմ խնդրանքին, իմ դիմումին, դիմադիրների մասնակցության հետ կապ վերաբերյալ, ես գտնում եմ, որ սա իրականում պաշտպանության եւ անվտանգության հետ կապված հարցերում կորսված պահ է։ Ամեն դեպքում, սա իմ գնահատականն է, ինչպիսին էլ, որ շահարկումներ կշարունակվեն լինել ընդդիմադիրների կողմից, որոնք որ հիմա բաց ասում են, որ իմ համար անընդունելի են, կարծում եմ, որ քանի որ ծնողը չկա, ես առաջարկում եմ անցնել փակ ռեժիմի։ Որ մեր հրավիրյալ ծնողը ծառայության մեջ է, խոսել եմ երեկ իր հետ և համոզված եմ, որ ինք երեկ ամբողջությամբ հետևել է և Սանասարյան Դավիթն էլ հիմա կմոտենա և ասեմ, որ մեր մյուս հրավիրյալը Արցախում, քանի որ շրջափակման մեջ է, Սամվել Բաբեյանը նույնպես հետևել էր և որոշակի հարցեր, եթե կարողանար բաց կապով հնարավոր չէր ուղարկել մեզ, ոնց որ թե չի կարողացել, որտեղ ես երեկ խոսել եմ, ինքը ափսոսում է, որ այդ հարցերը երեկ մենք չենք կարողացել տանք, բայց եթե մեր այսօրվա աշխատանքի ընթացքում այդպեսի հնարավորություն լինի, այդ հարցերը նույնպես կհնչեցնենք և ընդդիմությունը երեկ էլ հաստատեց, որ ինքը չի գտնում իրանց ներկայությունը նման աշխատանքներին, ափսոսում եմ, բայց մենք գնում ենք առաջ, չենք սպասում իրենք ինչ գնահատականներով հանդես կգան, որտեղ սա վերաբերում է մեր երկրի անվտանգությանը և ես մեր աշխատանքները միտված են այդ անվտանգության բոլոր կորուստների վերականգնման հնարավորությունների ստեղծմանը։ Անցնենք փակ ռեժիմի, խնդրում եմ կամերաները անջատեք և հիմա մենք անցնենք մեր գաղտնի մասին։ Բոլորը դուրս գան, մնա։